Լոռու մարզի Բլագադառն օյե համայնքում 65 տնտեսություն և 185 բնակիչ կա։ Գյուղում խնդիրները շատ են, խմելու ջուր չկա, ներքին ցանց նույնպես։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ գյուղացիները օգտվում են գյուղի տարածքով անցնող գետից, իսկ ոմանք խմելու ջուր բերում են հարակից համայնքներից։ Ճանապարհները անմխիթար վիճակում են, համայնքում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա, գազաֆիկացում նույնպես։ Դպրոցը ջեռուցվում է էլեկտրաէներգիայով, համայնքում մշակույթի տան շենքը լավ վիճակում է, կահավորված։ Առաջ երբեք ջուր չունենք, քանի որ բավական ջուրը չունենք, գետից ենք օգտվում։ Հաջորդը ճանապարհները շատ վատ վիճակում են։ Երրորդն էլ գազ չունենք։ Ընդհանրապես գազ չի եղել գյուղում։ Համայնքում չկա ոռոգման ջուր, ցանց նույնպես։ Գյուղացիները զբաղվում են անասնապահությամբ եւ արտագնա աշխատանքով։ Համայնքում գյուղտեխնիկայի սակավություն կա։ Անի Հարությունյան, Մոլորակ։